Փայլիստես անունս Նորա Հովսեփյան է, ես Արևմտյան Ամերիկայի հայտարարի հանձնախումբի ադենաբետն եմ եւ մենք գազմագերբած ենք ասպատվիրակությունը թեպի Հայաստան կորձընկերներս, որ նաեւ ներկա են այսօր Սակո Բերբերյանը եւ Լինա Դավիթյանն են, առավել մեր վարչական անդամներ են Սիմոն Մաղաքյանը։ Ուրեմն, ինչպես գիտեք հավանաբար, հայտարարի հանձնախումբը ամենամեծ եւ ամենաաստեցիկ գազագերբությունն է ամերիկահայության մոտ աշխատող հայտարարի նպատակները հետապնդող Ամերիկայի մեջ եւ մենք ուրեմն մեր գրասենյակը ունենք Կալիֆոռնիա մեջ, որ ամենահայահոց քաղաքն է հայ սպյուրքի աշխարհին եւ բերած ենք այս ընդրված պաշտոնյաները, որբեսի գարենանք ավելի զորացնել գաբերը Հայաստանի եւ Ամերիկայի միջև։ Գուզեմ նաեւ շնորհակալություն հայտնել ուրեմն արտաքին գործոց նախարարության եւ հատկապես մեր գլխավոր հիվանդոսին Լոս Անջելեսի մեջ դոկտոր Արմեն Բայբուրտյանին, նաեւ սպյուրքի հարցերով հանձնագետար Զարե Սինանյանին եւ իր անձնագազմին, որ նաեւ մեզի օգնեցին, որբեսի աստրակիրը կովկովի բերենք եւ գարենանք ճիշտ ձևով հանդիպումներ գազմագերբել։ Նաեւ գուզեմ շնորհակալություն հայտնել մեր հյուրերուն, որ ընդունեցին մեր հրավերը, հայտարարի հանձնախումբի հրավերը, որ ներկա ալան Հայաստան։ Հայտարարի հանձնախումբի գլխավոր նպատակները ընդհանրապես հայոց ցեղասպանության արդար լուծում գտնալն է, նաև Հայաստանի Հանրապետության նեցուկ կանգնել, ծևեր գտնալ, որովհետեւ Ամերիկան գարենա օգտակարը լալ Հայաստանի, Արցախի իրավունքներու նեցուկ կանգնել եւ վերջապես ամերիկահայ քաղաքները գազմագերբել։ Եվ կգարձենք, թե այս տեսակ պատվիրակություններ բերելով գրնանք այս նպատակները իրագործել։ Գուզեմ հիմա անգլերենով ներկայացնել մեր հյուրերը, որպեսզի իրենց մեալ լսեք։ So I thanked everybody for being here, and also I thank the Foreign Ministry and Diaspora Commissioner Zare Sinanyan's staff for facilitating our meetings and this visit. And I also thanked each of you for being here. We have two representatives from each state, California, Arizona, and Colorado. So we have from California, Lieutenant Governor Eleni Kounalakis, who will be speaking to you today about her impressions about this visit. I also want to say that this is the second American delegation that the Armenian National Committee of America has brought to Armenia since the Velvet Revolution 1 year ago. And we hope to continue on this path. So, Lieutenant Governor Kounalakis. Thank you very much, Nora. So we have been here in Armenia now for a few days. We've had the opportunity to meet with government officials, to visit the monument of the Armenian genocide in the museum. We have been to the American University of Armenia, something that we in California are very proud of, our small role in helping to stand that up. And have had some incredible visits, including visiting Tumo, which is another wonderful example of the strength of the relationships that are fostered by so many Armenian Americans who continue to have robust ties back here with Armenia. So many highlights, but I do want to recognize that for me, planting a tree at the location of the Armenian genocide was very meaningful and a great honor. California and the people of California, the legislature of California, have recognized the historic fact of the Armenian genocide for many years now. And California is one of 9 U.S. states that has also recognized Artsakh. We have
unequivocally recognized the Armenian genocide and repeatedly called on the world to recognize the genocide. So we have also in California gone a step farther by legislatively mandating that the history of the Armenian genocide, especially the U.S. role in helping support the relief effort, is mandated to be taught in California schools. Excuse me. So thank you again for the hospitality of, what is going on here? The hospitality of the Armenian people. It's been a wonderful visit, and I know with my colleagues we look forward to future visits, future cooperation, and shared goals. Thank you. I need to translate for you. Թարգմանեմ ուրեմն մեր փոխնահանգապետի խոսքերը նախ եւ առաջ շնորհակալություն հայտնեց Հայաստանի կառավարության եւ ժողովրդին իրենց հյուրասիրության համար եւ նաեւ բացատրեց, որ շատ կարեւոր հանդիպումներ ունեցանք, այցելություններ ունեցանք, գլխավորապես Ձիձեռնագապերտի հայոց ցեղասպանության հուշարձանը որ կացինք եւ հոն ինքը ծար դնգեց Կալիֆոռնիա անունով եւ ադիգա իրեն համար շատ կարեւոր մեկ քայլ էր բադիվ փերող քայլ էր նաեւ ամերիկյան համալսարան որ այցելեցինք կարեւոր է մանավանդ իրեն համար քանի որ ինքը Կալիֆոռնիա համալսարանի վարչական գազմի մաս կգազմե եւ նաեւ ամերիկյան համալսարանը հոս at Կալիֆոռնիա համալսարանին կապված է Թումոյի այցելությունը նաեւ իրեն համար շատ տպավորիչ էր եւ ուրախ է որ ամերիկահայեր գրծած են ներդրում ունենալ այդ ցևով ցեղասպանության հարցով սա որ Կալիֆոռնիա նահանգը շատ զորավոր գերբով ջանցած է հայոց ցեղասպանությունի եւ բանջարդեր է այդ իմաստով եւ նաեւ Կալիֆոռնիա հանրային վարժարանները ներս օրենք կա Կալիֆոռնիա մեջ որ հայոց ցեղասպանության նյութը ներկայացվի ուսանողներու նաեւ սա որ Կալիֆոռնիան 9 նահանգներեն մեկն է որ Արցախի անկախությունը ջանցած է գուհուսա որ այցելությունը թուր կփանա հավելյալ համագործակցության Կալիֆոռնիա եւ Հայաստանի միջև եւ շնորհակալություն հայտնեց And now Yeah, let's go to Supervisor Catherine Barger. Ուրեմն Catherine Barger-ը Los Angeles County Marzi վարչական գազմի անդամ է 5 հոգի են ինքը կներկայացնե 2 միլիոն հոգի իր շրջանը եւ ամենամեծ հայ քաղուտը նաեւ Go ahead. Thank you. I just have to say this is my first visit to Armenia. I am Los Angeles County Supervisor Catherine Barger, and I represent 2 million people, but I also represent the largest population of Armenians outside the country of Armenia. It is an honor for me to be here today with this delegation, and the hospitality that we've been shown has been incredible. And from the bottom of our hearts, I think I can speak for everyone, we want to thank the Armenian people for making us feel so welcome. In Los Angeles County and in my district in Glendale, California, we will be building the Armenian American Heritage Museum. This is a museum that will commemorate the genocide, but will also serve to educate people on the history of the Armenian people, their strength and the resilience, so that we will remember those that perished, but also let it never happen again. The state of California, working with Lieutenant Governor, has donated $5 million, and I'm proud to say that Los Angeles County, through my direction, is donating $1 million. So we've got $6 million total coming from both the state and the county toward this museum. It is something that's going to be a destination not only for the Armenian people, but for people from all over the country that come to Los Angeles County. But again, on behalf of Los Angeles County, I want to thank everybody in Yerevan, but also in Armenia, for making us feel so welcome. I look forward to coming back and visiting once again with another delegation. Thank you.
Ուրեմն Supervisor Barger-ը նշեց, թե ինչպես ասի 2 միլիոն հոգի կներկայացնե Կալիֆոռնիա իր շրջանը, որուն մեջ նաև գա Գլենդեյլ քաղաքը, որ ինչպես գիտեք ամենաշատ հայերը կան, հոն գսե որ շնորհակալություն կհայտնե հյուրասիրության համար, աս այցելությունը իրեն համար շատ կարևոր փորձառություն մի եղավ գուզե նորեն վերադառնալ ապակային ուրիշ պատվիրակություններում ասկազմելով եւ նաեւ ասավ որ հայ-ամերիկյան թանկարանը որ պիտի կառուցվի Գլենդեյլ քաղաքի մեջ Կալիֆոռնիա ինքը Los Angeles County գոմե $1 միլիոն նվիրած է առավել Կալիֆոռնիան նահանգը $5 միլիոն նվիրած է այդ թանկարանի կառուցման ծախսերուն համար եւ գուհուսա որ ադիգա շատ հաջող project մգլա եւ բոլորին համար ոչ միայն հայերուն համար եւ շնորհակալություն հայտնեց հիմա սկսնական շրջանի մեջ է ամեն բաները պլանները գծված են հիմա հանքանակություն որ գլա կառավարութենեն որ պիտի ստանանք այս գումարները որբեսի շինությունը սկսի եւ գուսան որ մինչեւ 5 տարի արդեն ամեն բան ամփոփանա So I'd like to introduce Colorado State Representative Danea Escar who is here with Senator Dominic Moreno, but she will be speaking on behalf of the state of Colorado. Good morning, and thank you so much for having us here and giving us a moment to share some of our experiences with you all. First, I want to tell you what Colorado has done. Repeatedly, we have also passed resolutions acknowledging the Armenian genocide, including languages this year, adding the Artsakh recognition as well. We actually have a hachkar on the grounds of our Colorado state capitol. Armenia is the only nation to have a monument on the grounds of our state capitol to honor and recognize the Armenian genocide. We've also named a portion of our highways the Sarapat Memorial Highway. That was a resolution we passed last year, and it's something that we are very proud of to see in Colorado with a great big sign that shows that. Since myself and my colleague, Senator Dominic Moreno, have been here, we have been talking constantly and taking lessons in from you all. We talked about TUMO. We're already discussing ideas of how to replicate or bring a TUMO to Colorado. We are awe-inspired by the way you all take care of your young members of society. We want to be able to replicate that. We want to continue increasing the dialogue on higher education, talking about exchanges for students from Colorado to Armenia, Armenia to Colorado. We've talked about different ideas about economic development in rural and economically depressed areas as well, sharing experiences back and forth between Colorado and Armenia. And on a personal note, I just have to tell you how inspiring it was for me to meet with some of your parliamentarians and discussing the different ideas that are coming up with the new government. The inspiration that you all have given the world with the Velvet Revolution. I think I heard it best explained by it was a revolution led by women and children without one drop of blood spilled. And I've got to tell you that as a woman, that was incredibly inspiring to watch as you all changed your country, but also helped change the world. So again, from the bottom of our hearts, we are grateful to be here. And this has been an experience of a lifetime. And this will not be the only time I visit Armenia. Thank you. Thank you, Representative Escar. Ուրեմն Danea Escar-ը հետևյալը սավ նախ շնորհակալություն հայտնեց ինքնալ հայ ժողովրդին եւ հանրապետության, որ ընդունեցին այս պատվիրակությունը, սա որ Colorado նահանգը, որ ինքը կներկայացնե, միակ նահանգն է Ամերիկայի մեջ, որ պետական հողի վրա մայրաքաղաքին մեջ ունի հայոց ցեղասպանության հուշարձան, որ խաչքարմն է եւ նաեւ բացատրեց որ Կոլորադոյի մեջ անցյալ տարի մայր ջամփաներեն մեգուն բաժինը անվանեցին Սարդարաբադի նվիրված ջամփա նաեւ սա որ ինքը շատ բան սորված է այս ճամփորդության ժամանակ օրինակի համար Թումոյի բարակային իրենք պիտի փորձեն ցև մտնալ որ Թումոն նաև Կոլորադո նահանգը փերվի եւ հոն բացվի
ըսա որ շատ ներշնչված է թե ինչպես Հայաստանի մեջ երդասարտությունը կարևոր թեր կխաղա աստեղի կյանքի մեջ եւ ինչպես հոգ կդանի հայ ժողովուրդը իր երդասարտության եւ նաեւ բացատրեց որ գուզեն ուսումնասիրել թե ինչ ցևով Կոլորադո նահանգը կգնա աշխատիլ համագործակցել Հայաստանի մեջ մանավանդ գյուղատնտեսության իմաստով եւ ընդհանրապես տնտեսական հարցերով իրեն համար շատ ներշնչված է երբ որ ասկային ժողովի պատգամավորներու հետ հանդիպում ունեցավ որովհետեւ ինքն Կոլորադոյի ասկային ժողովի անդամ է եւ ամենեն կարևոր բանը իրեն համար այն է որ Թավշյա հեղափոխությունը որ բադահեցավ մեկը իրեն բացադրած է թե այդ Թավշյա հեղափոխությունը կատարված է գիներու եւ երեխաներու գոմե առանց մեկ կաթիլ արյուն թափելու եւ իրեն համար ադիգա շատ ներշնչում կբաճարե եւ գսե որ ոչ միայն Հայաստանը փոխեց հայ ժողովուրդը Թավշյա հեղափոխությամբ այլ աշխարհը փոխեց, բարե փոխեց եւ երախտաբար դե հոսլալու լավ հիշադակներով կվերաթարնա եւ անպայման պիտի վերաթարնա ետ Հայաստան աբակային Այս անգամ Արցախ պիտի չգարենանք երթալ, որովհետև ժամանակամիջոցը շատ կարճ է, բայց աբակային անպայման եւ ասկի առաջ ալ դարած ենք Արցախ մեր պատվիրակությունները She asked if we're going to Artsakh. I said there wasn't time. Ուրեմն գուզեմ ներկայացնել սենատոր Օթոնիել Նավարետեն, որ Arizona նահանգը կներկայացնե հոս Senator Paul Boyerին հետ, որ նաև ներկայ է այսօր Good morning, everyone, and thank you. It's truly an honor to be here in front of you. But I have to say, none of this would have been possible without the support and relationship that we have with the Armenian National Committee that is headed by Nora as their leader, and also the leadership of their board. While we were here, we had a really great opportunity to meet with members like your foreign minister, which was really a powerful moment for all of us because he gave us so much time to really discuss the relationship between our country and your country and our states with your country as well. So that was very inspiring for us. What made this trip very powerful was that part of our delegation, we had members of our group that were Armenian born. So to see their personal, to see that relationship with this land and others folks, you know, in the diaspora was very powerful, and it really made this experience humbling, made this experience much more real. And you know, even the energy that we've got from the community after the Velvet Revolution, there's so much energy in the streets and with folks that we spoke with. You heard from my colleagues here at the table that we met with leaders from American University of Armenia. We had the opportunity to meet with members of parliament, which was also which was actually a very exciting moment. For us, you know, in the state of Arizona, my colleague, Senator Paul Boyer, is really leading the effort and has been a longtime friend of the Armenian community and is really working to open a trade office here in this country. We've opened up, or we're set to open up trade offices in the state of Israel. We're also opening up office in Mexico as well. And we're really excited about this opportunity. We want to make sure that we are able to support the Armenian community, and we've done so at the state capitol in Arizona, recognizing the Armenian genocide and making sure that this type of genocide doesn't occur. And we know genocides have continuously occurred during generations, but it's also our responsibility as leaders of our states and leaders across the globe to come together to make sure that we're recognizing these efforts and putting a stop to them before they actually proceed forward. So again, I want to say thank you to the Armenian people for welcoming us with open arms. It has been truly a fascinating trip, a very welcoming trip, and I've learned so much. So I want to say thank you to the community of Armenia. So thank you. Thank you. I think there was a question. Okay, nach Tachmanem. Okay. Ուրեմն Senator Navarreten al նաև շնորհակալություն հայտնեց, սա որ մեծ բադիվ է իրեն համար հոս գտնվելը Հայաստանի մեջ եւ շնորհակալություն հայտնեց նաև Հայտադի հանձնախումբին,
որ գարելի դարձուցած արիթը իրեն հրավիրելով, իրեն եւ պատգամավորներուն հրավիրելով Հայաստան, ըսա որ շատ կարևոր հանդիպումներ ունեցանք, մանավանդ արտաքին գործոց նախարարի հետ մեր հանդիպումը շատ իմաստալից էր, որովհետև գրցանք խոսիլ մանրամասն հարաբերության մասին Ամերիկայի եւ Հայաստանի հանրապետության միջև, նաև իրեն համար կարևոր էր, որ ասկայն ժողովի պատգամավորներու հետ հանդիպեցավ, որովհետև իրենք ալ նույն աշխատանքը գտանին, ինչ որ ինքը գտանի Արիզոնայի մեջ, ըսա որ շատ ներշնչված է, որ մեր պատգամավորության անդամներուն, այսին հայտարարի հանձնախումբի անդամները եւ նաեւ Supervisor Barger-ին Chief of Staff Աննա Մուրադյանը, որ Հայաստան ծնած է, ըսա որ թե սպյուրկահայգար մեր խումբին մեջ եւ թե Հայաստան ծնած անդամներ կային մեր խումբին մեջ եւ իրեն համար շատ իմաստալից էր տեսնել, որ թե սպյուրկահայերը, թե Հայաստան ծնված հայերը որքան կապված են հայրենիքին եւ գուզեն օգտակարը լալ հայրենիքին եւ սա փողոցը քալածադենը որ մարդոց հետ կխոսի Թավշա հեղափոխության մասին թե որքան այդալ իրեն համար ներշնչող մեկ բան էր տեսնել այդ էներջին որ կա ժողովրդի մեջ ըսավ նաև որ իր կորձընկերը Senator Boyer-ը որ նաև ներկա է այսօր երկարադեն հայության մոտ եղած է Արիզոնա նահանգի մեջ եւ ինքը աշխատանք տարած է որ թե Իսրայելի եւ թե Մեքսիկոյի մեջ trade office բացվի, այսինքն արևդրական գրասենյակ բացվի, ուրեմն պիտի հիմա նաև աշխատին, որ Արիզոնայի եւ Հայաստանի միջև trade office արևդրական գրասենյակ նաև բացվի։ Արիզոնան անշուշտ այդ նահանգներեն մեկն է, որ ջանցած է հայոց ցեղասպանությունը եւ իրենք նվիրված են այն սկզբունքին, որ պետք է այս քայլերը առնվին, որբեսի աբակային ուրիշ ցեղասպանություններ չպատահին։ Yeah, այո, հրամեցի։ Oh, անդեղեն, okay, she's right. Թարգմանեմ ծեր հարցումը մեր հյուրերուն. First, she asked about the issue of direct flights that has been discussed between California, or Los Angeles in particular, and Armenia. And she wants to know what the ANC has done about that and whether the California representatives are working on that. And wouldn't you have liked to have come direct from Los Angeles? That's the first question. And the second question was in terms of trade offices that in the past, we've had a trade office between California and Armenia, and what is the status of that, and how about the other states as well? So let me answer on behalf of the ANCA first. Ուրեմն ուղիղ ֆլայթերու մասին այդ աշխատանքը գդարվի թեև բավական դժվար կորց պիտի լա հաջող ցնելը, որովհետև օթանավային ընկերություններուն պետք է ցևով մհամոզենք, որ իրենց համար նպաստավոր բան է, շահապեր բան պիտի լա, ժողովուրդ պիտի լա անշուշտ, որովհետև հայությունը շատ կուքահոս, մանավանդ Լոս Անջելեսեն, բայց ավելի ֆինանսական խնդիր է, բայց ընթացքի մեջ է այդ աշխատանքը. So I explained that we at the ANCA are working on the direct flights issue, but it's a matter of finding an airline that will accept the financial burden, even though there is an appetite for it. There. All right. I'll concur with my friend Nora about the flights, but you're absolutely right. We all would have loved to have gotten on a plane in Los Angeles. One thing that we've all noticed is how many Armenian Americans are here for summer.
and many of them from California. So we're very encouraged by the fact that what appears to be happening is an increasing curve in the number of California Armenians who are coming here for vacation. So continuing with that trend bodes well for direct transportation. As far as trade offices, we have a new administration in California, a little younger than yours here in Armenia. But the governor has tasked me with representing the state on international affairs. And one of the things that we're looking at very closely is how to best foster economic relationships with other countries in the world at the subnational level. And Armenia is obviously very important to us, largely driven by the fact that we have the largest concentration of Armenians outside of Armenia. And there's great interest in strengthening ties, not just economic, but of course also cultural, also educational. But what we're not sure about is the best way to manifest supporting that building of additional ties and activity. So what we have already done is in this budget, the governor has approved 3 trade officers who are located in the capital in California, who are given territories. And the trade officer who will have Europe will also have Armenia in his or her portfolio. So that's a really important start. So we are hoping to have a point person on trade, working for the state government on trade with Armenia, up and running in the next couple of months. And then beyond that, in terms of additional kind of on-the-ground formalization, that's one of the things that we're continuing to assess in an ongoing way. Ուրեմն փոխնահանգապետը բացատրեց, որ օդանավային խնդիրներով անշուշտ թե իրենք պիտի նախընտրեին ուղիղ գալ Լոս Անջելեսեն դեպի Հայաստան եւ գուհուսա, որ աբակային աթրությունը պիտի իրականանա, հայտնի է, որ թիվով շատ ավելի ճամփորդողներ կան, ամեն տարի ավելի գավելնան թիվերը, ուրեմն բահանջ կգա։ Իսկ արևդրական հարցերով բացատրեց, որ այս նոր իշխանությունը թեր մի քանի ամսվա կյանք ունի, բայց նահանգապետը իրեն, այսինքն փոխնահանգապետին բարձրանկությունը տված է, որ ինքը սերդ է Կալիֆորնիա եւ ուրիշ երկիրներու միջև հարաբերությունները ինչպես կարելի է զորացնել, մանավանդ արևդրական իմաստով եւ տնտեսական, նաեւ մշակութային եւ ուսումնական։ Ուրեմն իր բարձրանկության մեջ կիննա աս նյութը եւ գործեն գտնալ լավագույն միջոցը։ Հիմա արդեն նահանգապետը նշանակած է 3 հոգի, որ աշխարհը ծևով մփաժնած են, որբեսի այդ 3 հոգին ունենան իրենց բարձրանկության տակ որոշ երկիրներ, արևդրական իմաստով, եւ Հայաստանը Եվրոպայի միանա այդ 1 հոգի բարձրանկության։ Հաջորդ մի քանի ամիսներու ընթացքին արդեն պիտի այդ աշխատանքը վերականգնվի եւ քայլեր պիտի առնվին այդ իմաստով։ Senator Navarretein, okay. Գուղեմ հարցում իրեն, բայց կուզեմ մեկ բան նշել, որ Ամերիկայի արտաքին քաղաքականությունը աս նահանգային մագարտակի վրա չի վարվիր։ Okay. She wants to know, given the current state of affairs between the United States and Iran,
and the rising tensions in that regard. And given Armenia's challenging position geopolitically with respect to that, is there anything that you can say about how you might envision the relationship between the U.S. and Armenia, Armenia and Iran, this relationship? And she asked also for Senator Navarrete to address this point, which I'm not sure he wants to. Yeah. But I probably won't address the question directly because there's ongoing conversations constantly with our federal delegation. But what I can say is, the reason we're here is to make sure that the state of Arizona, the state of Colorado, the state of California is building a strong relationship with Armenia and making sure that we continue to strengthen that relationship and work closely. One of my colleagues from the state of Colorado, Representative Esgar, mentioned opportunities for student exchange programs with the American University of Armenia, and we know that that has been a request, and when we met with the faculty and the president and some of the students there, they mentioned that that would be a great opportunity to bring students so that we can learn cross-cultural opportunities. And so I think that's a great question, but I'm going to go ahead and defer that question. Thank you. You want to address it? Okay. Ուրեմն Senator Navarrete-ն ըսավ եւ նաեւ փոխնահանգապետը համաձայն է, որ ասիկա ավելի Ամերիկայի այսին ուրիշ մագարտակի վրա լուծվելիք հարց է, բայց նաեւ ըսավ, որ մենք հոսենք, որբեսի ծևեր գտնենք Ամերիկայի նահանգներուն եւ Հայաստանի միջև գաբերը ավելի հաստատելու, ավելի զորացնելու եւ մեկ բանը, որ կուզենանել ուսանողներու փոխանցումն է, այսինքն Արիզոնայեն ուսանողներ կան Հայաստան, Հայաստանեն ուսանողներ երթան Արիզոնա ժամանակավոր ծևով եւ աս ծևով աս գաբերը ավելի զորացնեն եւ ավելի մանրամասնվին։ Կարող եք ասել այս կապակցությամբ հայտնի են արդեն որոշակի թվեր, ինչ գործունեություն է ծավալում հայտարարի գրասենյակը սակամտելու կամ ուղղելու համար, հաշվի առնելով նաև, որ Միացյալ Նահանգները մտադիր է մյուս ֆինանսական տարվա համար $100 միլիոն հատկացնել Ադրբեջանո-իրանական սահմանին հանդիպ սահմանավորներ, որ կան հասկանում տեղավորելու համար։ Խնդրում ձեզ որոշակի թվեր ասել ինչ ընթացքի մեջ է հիմա այս գործը, ինչ է անում հայտարարի գրասենյակը։ Okay, so he asked me to respond to the question of decreasing foreign aid from the United States, both to Armenia and to Artsakh, and also to address. There was a news item that there was increasing aid of $100 million to the Azerbaijan. So he's asking what the ANCA is doing in that regard. So I'll answer in Armenian. Նախ եւ առաջ ուրեմն որոշ տեղեկություններ ճիշտ չեն, այդ $100 միլիոն խնդիրը թեպի Ադրբեջան սխալ լուր է, գիտեմ որ լուրը դրված է, ոչ թե ցեզ մեյելած է, բայց այդ լուրը գա, բայց փաստված է որ սխալ լուր է ադիգա, ուրեմն fake news է, ուրեմն Ադրբեջանը անշուշտ կստանա ամերիկայեն օգնություն, ֆինանսական օգնություն, բայց ադիգա ավելի գվերապերի military aid, այսինքն military aid-ի զինամթերք եւ այլն օրենք կա Ամերիկայի մեջ, որ դարիներ առաջ անցած է section 907, որ կսեն 907 համարով օրենք մգա, որ ամերիկյան կոնգրեսը անցուցելով թե Ադրբեջանի ովևէ ամերիկյան military aid բիդի չերթա այնքան ադեն, որ Ադրբեջանը մարդկային իրավունքներու թեմ ծրագիր ունի եւ այդ օրենքը ընդհանրապես ամերիկյան նախագահները ծևով բաներած են, waiverած են, այսինքն ամեն տարի որ աս հարցը կա, կսեն որ այս տարի աս օրենքը պիտի չի գործադրվի, թեև օրենքը գա գոյություն ունի։
աս $100 միլիոն խնդիրը որ գա ավելի իրենք անվանած են իրենց դալիք գումարները շրջանի, այսինքն geopolitical հարցերուն համար, որովհետև իրենք կնկատեն Ադրբեջանը որպես կարևոր գործընկեր ծեվոմը Իրանի թեմ։ 100 միլիոնը ճիշտ թիվ է, Չէ, 100 միլիոնն ալ ճիշտ թիվ է։ Ինչպես։ որքան է ճիշտ թիվը։ Չենք գիտեր դակավին եւ վերջնական բանի չէ հասած ովևէ թիվ։ Այդ գումարները ինչի են ուղղվելու Ադրբեջանի ինչ ռազմական աջակցություն է ցուցաբերել։ Ռազմական աջակցություն չէ, այսինքն զինամթերք եւ այլն չէ, բայց իրենք կփորձեն, այսինքն ՆԱԹՕ-ի իբրև թե շահերը պաշտպանելու համար Ադրբեջանն ալ նաև Իրանի թեմ անշուշտ իրենք կգարձեն, ամերիկացիները կգարձեն, որ Ադրբեջանը զորավոր թիրք ունի Իրանի թեմ եւ գրնան օգտակարը լալ այդ իմաստով։ Իսկ ինչ կվերապերի Հայաստանի եւ Արցախի վերապերյալ օգնության նոր օրենք անցավ Կոնգրեսի House of Representatives ներկայացական դունի մեջ անալ Congresswoman Jackie Spear անցուց, որ ինքը ցակումով գես հայ է, $40 միլիոն եւս ավելցնելու Հայաստանի աջակցության գումարին վրա, այո, եւ Արցախի համար ալ նաեւ աշխատենք, այսինքն հայտարարի հանձնախումբը ընդհանրապես Ամերիկայի մեջ, Վաշինգտոնի մեջ, այսինքն ես կներկայացնեմ Արևմտյան Ամերիկայի շրջանը, բայց նաեւ անշուշտ Վաշինգտոնի մեջ ալ կորց կտանենք, ուրեմն Վաշինգտոնի մեջ միշտ մեր հարաբերությունները մշակելով, միշտ բանջարները լալով, միշտ փորձելով առաջնահերթ ծևով օրագարկի վրա տնելով աս օգնության խնդիրը եւ մինչեւ հիմա գրնամասել որ Հայաստանի անկախութենեն ի վեր 2 բիլիոն, այսինքն $2 միլիարդ ավելի ամերիկան աջակցություն ցուցաբերած է թեպի Հայաստան անալ մեր աշխատանքի պատճառով եւ Արցախին ալ $45 միլիոն, որ Արցախը միակ հանրապետությունն է, որ չջանցված միջազգային կետնի վրա, որ ուղագի ամերիկայեն աջակցություն կստանա։ Կինոսեկան, դուք կարող եք ձեր կանխատեսումը ներկայացնել, եթե դա հնարավոր է, Brian Terskov, ձեր կանխատեսմամբ 2020 թվականի ֆինանսական տարվա համար Միացյալ Նահանգների օժանդակությունը Հայաստանի եւ Արցախի ի վերջո որքան կկազմի։ Կհուսանք, որ Արցախի վերապերյալ կհուսանք 5 միլիոն ad աշխատանքը կդանենք, Հայաստանի վերապերյալ արդեն գար 45 միլիոն, 40 միլիոնալ վրան, եթե աս Jackie Spear-ին օրենք անցնի, ստորագրվի նախագահային կողմէ 40 միլիոն եւս կլա, բայց այո, բայց անալսեմ, որ ասոնք հանգրվանային բաներ են, ուրեմն առաջ պետք է ներկայացական դունը անցնե, վերջը սենատը անցնե, վերջը նախագահը ստորագրե եւ աս նախագահ Թրամփի իշխանությունը որ գա ընդհանրապես աշխարհի 4 կողմը աջակցություն որ հայտնված է անցյալին ինքը գործե բացեցնել ընդհանրապես որպես policy այսինքն իր կողմեն չուզեր ամերիկան այդքան օգտակարը լա ուրիշ երկրներուն նույնիսկ երկրներ որոնք պատմականորեն շատ մեծ գումարներ ստացած են ամերիկայեն Okay, she's asking what the ANCA is doing about Artsakh in Congress. There are several pieces of legislation pending. You may just want to mention, though, I just think it's important to recognize that this delegation is a subnational delegation. We represent 3 states, Western states. So it was not our mission to be here as spokespeople for
the U.S. government because that's a different communication. I will note that we have a new United States ambassador here. I had the opportunity to meet with Ambassador Tracy, and she is the best spokesperson in terms of speaking directly to the United States. So our group is here, as has been said many times, to foster mutual understanding at the subnational level and to engage, as we have mentioned, in terms of strengthening our relationships. Thank you. Ուրեմն փոխնախագահը բացատրեց, որ մեր պատվիրակությունը ինչպես քիչ առաջ ալսի Ամերիկայի անունով կարողություն չունի խոսելու, որովհետև իրենք կներկայացնեն նահանգներ, ոչ թե Ամերիկայի կառավարությունը, եւ լավագույն խոսնակը եւ ներկայացուցիչ Ամերիկայի կառավարության համար տեսփան Թրեյսին է, որ նոր նշանակված է որպես Ամերիկայի տեսփան Հայաստանի մոտ եւ կքաչալեր է, որ նաեւ իրեն հետ զրուցեք եւ ինքը կարենա պատասխանել այս հարցերուն։ Քալով Արցախի հարցին հայտարարի աշխատանքի մասին, ուրեմն ինչպես գիտեք Royce Angle Peace Proposal-ները կային մի քանի տարի առաջ, որ երեք գլխավոր գեդեր ունին, առաջինը այն է, որ սնայպերները սահմաններեն քաշվին, երկրորդը այն է, որ OSCE-ի ներկայացուցիչներու թիվը շատնա, եւ երրորդը այն է, որ բաներ աս մեքենաները թրվին սահմանի վրա, որբեսի իմանան թե ով որու վրա կգրագե։ Ուրեմն հիմա կշարունակվի այդ աշխատանքը եւ մենք նաեւ բանջարդեր ենք, որ Արցախի ներկայացուցիչները մաս կազմեն բանակցություններուն, բանջարդեր եղած ենք, որ ինչպես անցյալին եղած է շարունակվի Ամերիկայի նյութական օժանդակությունը թեպի Արցախ եւ ամեն ցևով կփորձենք Արցախի ապահովությունը ցևով օրենքի անցնել։ Հիմա ներկայիս մի քանի օրենքներ կան, որոնք ներկայացության դունի մեջ ներկայացված են, բայց ինչպես ասի հանգրվանային բաներ են ասոնք, ուրեմն վերջնական բանի չէ հասած դագավին, բայց օրինակի համար ինչպես Օթագայանը գա Ստեփանագերդի մեջ, որ Ադրբեջանը սպառնացած է, որ նույնիսկ civilian օթանավներ բիդի գրագեն եւ իջեցնեն, ադոր թեմ կփորձենք օրենք անցնել, որովհետեւ Ադրբեջանը թադաբարդվի, այդ իմաստով Ամերիկայի կողմէ եւ այդ Օթագայանը բացվի։ Վերջին հարցը նորեն հաջուց։ Okay. So she's asking for the 3 state representatives to please respond. In addition to what you've already said, what tangible achievements do you foresee in fostering these state relationships with Armenia? What kind of investments are your states willing to make in that regard? And what do you think the next steps will be? So for California, as we've mentioned, we're very excited about the establishment of the museum in Glendale for Armenian culture and history. The commitment of the state of California toward the museum is $5 million. This is a fairly new announcement that we've made. The county of Los Angeles has also committed $1 million. There's a great deal of excitement around this, and considering that it is the largest concentration of the Armenians in the diaspora is there in Los Angeles, we see this as an incredible way to anchor the community and recognize the important contributions of the Armenian community for many generations to come. So that, to us, is very significant contribution, particularly with the challenges that Armenia has had
around establishing its history in the diaspora. Secondly, we are continuing conversations around how to enhance economic development. As I mentioned, we will soon have a designated trade representative in Sacramento that whose region includes Armenia, and hope to have that person regularly engaging in supporting trade missions and dialogue. And then finally, we have been having conversations from the last administration to this one about a more comprehensive agreement that is able to really tangibly pin down areas of cooperation. We have had conversations around what more we can do around technology, and we also have had conversations about what we can do in the climate agenda. So you may know that California is leading on combating climate change, and we see some real possibilities in cooperation around clean tech as well. And then I'd like to add from our visit to the American University that we are going to collaborate. The Lieutenant Governor sits on the Board of Regents for the UC system, and one of the tangibles that's going to come out of this visit is that we're putting together a program that's going to allow for exchange students, which is a benefit to Armenia but also to California and the United States. So that is one tangible that I believe is going to be a strong takeaway from this trip. Yeah, if I can add to that, as Supervisor Barger rightly pointed out, the relationship with AUA is very exciting. We see many opportunities to continue to expand our engagement with AUA. They have now just in the last 3 years expanded the university to include undergraduates. And there are a lot of potential undergraduates in Supervisor Barger's district who we know would consider having the opportunity to come to Armenia to study if programs existed to help facilitate that. And we want to pursue ways to support that kind of exchange. And Supervisor Barger, you might want to mention also the resources that you offered in terms of county structures and assisting with democratic development. Yes, thank you. So when we met with the government, one of the offers that I've made on behalf of Los Angeles County is to have a delegation come out. We are very much a transparent government and very much about incorporating the people's views and thoughts into our process. We have a rule called what they call Brown Act in California, which means that we have to notify the public of any votes that are taken. And I know that this is something that is very near and dear to the Prime Minister as it relates to transparency in this government. So I've offered that as an opportunity for us to collaborate with Armenia to show them how we deal with transparency in our government and also with corruption as it relates to, in our case, some struggles we're having with law enforcement and putting together community or citizens commissions that have oversight and report back to our Board of Supervisors. So I'm hoping that the government does take us up on that offer to have them come out and work with us and know where successes have occurred and where we need to do better. And together we can make it a transparent and a government that really does represent the people, which I know this Prime Minister and his cabinet are very much committed to doing. So thank you on that. Ուրեմն Կալիֆոռնիա ներկայացուցիչները բացատրեցին, ինչպես քիչ առաջ խոսվեցավ, չեմ ուզեր կրկնել նորեն թանկարանի խնդիրը, որ իրենց արժևորումով նաև Հայաստանի համար կարևոր է, որ Հայաստանի ցևոմը Հայաստանի մասին սպյուրքի մեջ, սպյուրքի երկիրներու մեջ դասավանդվի, նաև ամերիկյան համալսարանի հետ համագործակցություն ուսանողներու փոխանցում եւ այլն փոխնահանգավետը նաև բացատրեց, որ համացայնակիրը, այսին Memorandum of Understanding-ի պես փամը գրավոր համացայնակիրի վրա աշխատին, որբեսի Կալիֆոռնիա եւ Հայաստանի միջև պաշտոնական ցևով այս հարաբերությունը քրի առնվի եւ ստորագրվի մանավանդ տեխնոլոգիի եւ climate-ի վերաբերյալ հարցերու եւ ուրիշ հարցերով նաեւ եւ տնտեսական ընդլայնումի մասին
Նաև Supervisor Barger-ը բացատրեց, որ county-ն, որ 10 միլիոն բնակչություն ունի, county-ն իր կառավարության վարչակազմի մեջ ունի օրենքներ, որ democracy-ն, այսինքն ժողովրդավարությունը ինչպես կգործադրվի, ինչպես օրինակ համար ընտրություններու բարակային ճիշտ ձևով լան եւ քվեարկությունները ճիշտ ձևով լան եւ ինքը պատրաստ է եւ հրավիրած է նաեւ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները որ կան Los Angeles County եւ հոն ձևով սորվին ասմիջոցները իօքուտ Հայաստանի Do you have anything to add? Գարձեմ Colorado-ն եւ Arizona-ն արդեն ասին իրենց քայլերը. Did you have anything to add? Okay, thank you very much. Շնորհակալություն. Thank you.